Ողջույն, եթերում սարսափելի, ամենադաժան ու ամենասարսափելի վիդեոներով հաղորդումն է։ Ինչ շատ է դուր գալիս ծրագիրը սկսել դաժան եւ միաժամանակ սարսափելի վիդեոյով։ Այսօր ես հենց այդպես էլ կանեմ։ Երիտասարդ, ով կամ ապրելու ցանկությունն է կորցրել, կամ ուզում է աշխարհին ցույց տալ, թե ինչքան ուժեղ ու հզոր է նա։ Ես Սասունցի Դավիթն եմ։ Ես Վարդան Մամիկոնյանն եմ։ Չէ, չի հնչում։ Ես եմ, իսկ նա ով ես դու։ Երևի ռուս հերոս է։ Смертельный номер. Я снимаю нам. Այսօր մենք գիտենք, թե ովքեր են աշխարհի ամենաբոյով, ամենակոլոտ, ամենաչաղ եւ ամենանիհար մարդիկ։ Բայց ով է այն մարդն, ով ունի ամենամեծ բերանը աշխարհում։ Ճակատագրից չես փախչի։ Եթե փորձանք նեկել է, ուրեմն ստիպված ես ընդունել այն։ Դե չեմ ասում գրկաբաց ընդունեք, բայց դե ուզած չուզած։ Այս տղան հենց այդպես էլ արեց։ Նա ուզած չուզած ընդունեց ճակատագրի կողմից հասցված գնդակի հարվածը։ Ահա։ Վիճում են մեծ մամաները։ Չէ, նրանք չեն վիճում, նրանք կռվում են, նրանք հոշոտում են իրար։ Մեծ կռիվ մեծ մամաների կողմից ուփսի եթերում։ Շատ զավեշտալի, դժբախտ ու ծիծաղելի ուպսերը այս պահին ուպսի եթերում են։ Երբեք պետք չէ անել այն, ինչին դու ընդունակ չես, կամ անել այն, ինչը քո ուժերից վեր է։ Մեր հերոսի դեպքում ոչ թե ուժերից վեր է, այլ ուժերից դուրս է։ Բրուս Լինի կումիրը ուպսի եթերում է։
Here we go, here we go, come on. Get up, get up, get up, get up, get up, get up. Yeah, there it is. Nice. Այս երիտասարդի դժբախտությունն այսօր ծիծաղելի է դարձել մեզ համար։ Ուղարկեք ձեր կյանքում տեղի ունեցած դժբախտ դեպքերը, որոնք հասցրել եք տեսագրել։ ups.shnik.tv.am ինտերնետային հասցեն ես բացել եմ հենց դրա համար։ Հենց այս հասցեին էլ ուղարկել էր իր վիդեոն մեր հեռուստադիտողը՝ Կարեն Սուքյասյանը։ Աստորեն հերոսին հաջողվեց խուսափել ուպսից, հուսան, որ նման բան երբեք այլևս չի կրկնվի։ Կրկին ուպս ուղարկված մեր հեռուստադիտողի կողմից։ Գոգի Սարգսյանը մեր ամենաակտիվ հեռուստադիտողներից է։ Այս ուպսը ուղարկված է հենց նրա կողմից։ Տարոս Արիբեկյանը ևս մեր ակտիվ հեռուստադիտողն է։ Նա ups.shnik.tv.am ինտերնետային հասցեին ուղարկեց այս վիդեոն։ Այսպիսով տաղանդաշատ աղջիկը ups-ի եթերում է։ Ամուսինը շատ պատահական հարվածեց կնոջը։ YouTube-ում այս վիդեոն այսպես է վերնագրվել եւ արժանացել միլիոնավոր դիտումների։ Well, I'm gonna lose this, so I'm not gonna get it real. You promise? I'll promise you. I promise I won't know what we're talking about. I'm not even mucking about, alright? I'm trusting you. Yeah? Alright, you ready? Right. Ready. One, two, three. Զարմանալի նայն է, որ այստեղ կինն ու ամուսինը վիճաբանության ոչ մի խնդիր չունեն։ Երևում է նրանք ինչ-որ տարօրինակ նախասիրություններ ունեն։ Հաջորդ վիդեոն դժվարանում եմ մեկնաբանել։ Եկեք պարզապես դիտենք այն առանց որևիցե եթերային մեկնաբանությունների։ Es media.